Բարև բոլորին, ես հարդարվել եմ, գցել եմ մի աչքս, մյուսը կանենք միասին։ Ստրելկա, գնացինք։ Հիշում եք, տանում ենք ուղիղ գիծ, հետո նայում ենք դիմաց, գալիս ենք մինչև աչքի կեսը։ Չեք մոռանում լիցք անել։ Աչքը բաց վիճակում ֆորման գցեցինք։ Եվ հետո լիցքը կանենք։ Ամբողջությամբ լիցք ենք անում։ Հիմա կանենք սպիտակ պատվոտկաներ։ Դե ինչ, սպիտակ պատվոտկայով անկյունից գալիս ենք մինչև աչքի կեսը, որպեսզի ունենանք այսենց ուղղություն, որ աչքը ավելի սուր լինի և ընդգծված դեպի վերև։ Գնացինք։ Մի հատ գիծը քաշում ենք, հետո վրայից մքացնում ենք։ Դիմացը նայելով ընդգծում ենք այս անկյունները և վրայից թարմացնում ենք։ Եվ հետո այս անկյունը։ Մի հատ գիծ, կարելի է ասել սևագիր, և հետո վրայից մքացնում ենք։ Ձեր սև ստրելկայից մի փոքր ավելի երկար եք անում սպիտակը։ Տեսեք, ունենք այսենց ուղղություն դեպի աչքը։ Fox eyes։ Եվ հետո այս շքեղությունը, սիրունությունը վերջացնում ենք տուշով, հարդարելով դեպի դուրս թարթիչները, ոչ կլոր ֆորմայով, այլ դեպի դուրս։ Խնդրում անպայման կոմենտներում կգրեք, ձեզ դուր է գալիս, թե ոչ։ Եվ շատ շնորհակալ եմ ձեզանից շատ շատերը Instagram-ում ինձ հետևում են արդեն, ես ձեզ արդեն հիշում եմ դեմքով, պես որ շատ շնորհակալ եմ։ Եվ վերջ։ Քանի որ ամառ է, նմանատիպ ստրելկաներ մենք շատ հաճախ ենք անելու։ Դե ինչ, եթե ձեզ դուր եկավ, գրեք կոմենտներում, շարունակեք հարցեր տալ, որովհետև ես շատ սիրով եմ պատասխանում ձեր հարցերին։